Մեր Հայաստանը դարձել է կիսաբաց լուսամուտներ բաց երկնքի տակ։ Իսկ մեր նախկին ու ներկա ղեկավարները հոգեբաններն են։ Իսկ մենք ժողովուրդը այն խայտառակ լնող հյուրերն ու հերոսները։ Բոլորը իրար մեղադրում են թալանի մեջ։ Առաջին նախագահն ասում է, այս իշխանությունները պատուհաս են ժողովրդի գլխին։ Կրկնում եմ գլխին։ Երկրորդ նախագահը ասում է, սա քաղաքական վենդետա է։ Երրորդն ասում է, ժամանակը կգա խոսեն։ Չորրորդն ասում է, հանգիստ վերընկեք տեղները։ Ու մենք ժողովուրդս մեր տեղը վերընկած մի բան ենք ուզում։ Այդքան որ իրար թալանի մասին մեղադրում եք, միթե չկա մեզ համար մի փոքր բուլկի։ Այդ բուլկին էլ հենա, որ ուզում ենք բոլորդ համերաշխ լինենք, իրար սիրեք, որ մեզ սիրեք, որ մենք ձեզ շատ ավելի շատ սիրենք, իրար չմեղադրեք, իրար հետ համախմբվեք, մեզ համախմբեք։ Այդ ենք ուզում, ուրիշ բան չենք ուզում, մեծ բան չենք ուզում։ Կարծում եմ մի օր կգա այդ օրը, որ բոլոր մեր ղեկավարները լավ, վատ կապ չունի, մեր ղեկավարներն են եղել, մենք ենք ընտրել։ Բոլոր ժամանակներում մենք ենք ընտրել։ Կնստեն ու կորոշեն ոնց անեն, որ մի բան էլ անեն, որ իրոք այս ժողովրդի սրտով լինի։ Մեր սրտով այնա, որ մենք խաղաղ լինենք ու իրար շատ սիրենք ու համախմբված լինենք։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, ուղղակի թող դա չլինի որպես խոսք ուրիշ ազգերի մոտ ինքնահաստատվելու։ Եկեք դա պահենք, իրար շատ սիրենք, շատ աղոթենք, իդեպ աղանդավորներ ջան, դուք շատ մի օգտվեք այս ամեն ինչից, հակառակը դուք կարեք այստեղ օգնեիք, խնդրեիք, դիմեիք ու ստանայիք լավ արդյունք, եթե դուք Աստծո ուղարկած մարդիկ եք, որ այս փոխադարձ վիրավորանքները չլիներ։ Ու դուք էլ հիշեք, շատ մի ուրախացեք, դուք էլ ունեք վատ մութ պատմություններ, դուք էլ ունեք քեռակնիկներ։